Ja weiß bis zu Schadrutschen. Ich weiß wohl gar nicht, dass du mein Porza geht, ne? Turkiums xede, Arredi, Metz, Tsunami, Nesch. Potorikner, Worong, Asdelen, Herdehi, Marman, Aschatank, Deri, Vreje, Napastelen, Worsch, Herdehe, Aveli, Taratzvi. Kamineri, Pacharov, Herdehe, Taratzvele, Nuinisk, Ein, Weijesch, Worte, Perkalarner, Jerpek, Chen, Matazet, Worsch, Galoresch, Eis, Wesch. Ira Kanutsuna, Turkium, Hetevial, Neirenk, Petke, Agoten, Worsch, Perkaben, Drochkitz. Eis, Bume, Ameninch, Mochra, ծածել են անտառներ, մոխիր է դարձել բնակավայրեր եւ իրավիճակը գնալով ավելի է բարդանում։ Որևէ փոփոխություն չկա, Թուրքիան շարունակում է մնալ աղետի գոտի։ Թուրքիայից փախչում են ուղղակի այն զբոսաշրջիկները, որոնք մինչև հրդեհը միլիոններով փող են ծախսել, որպեսզի կարողանան իրենց հանգիստը կազմակերպել Թուրքիայի ծովափնյա քաղաքներում։ Եվ զարմանալի նաեւ, որ հենց ծովափնյա քաղաքներն էլ գտնվում են այժմ գոտում եւ տուժերը լինում են մեծամասամբ ծովափնյա քաղաքներից, մասնավորապես թուրքական հայտնի Իզմիր քաղաքը, որը վերջին շրջանում հայության շրջանակներում հայտնի դարձավ իր աղետներով, երկրաշարժներով, փոթորիկներով ու ջրհեղեղներով, սրանք բաներ են, որոնք երևի միայն ֆիլմերում հայտնվեն, բայց այսօր մեր իրականության մեջ մենք տեսնում ենք, որ միանգամից բոլոր աղետներն են այցելել թուրքերին եւ նրանք կրում են իրենց պատիժը նրանց օգնել, չի հաջողվի որևէ ուժի, ինչքան էլ ցանկանան Թուրքիա ժամանել օտար երկրյա փրկարարները, և նույնը Թուրքիայի ճակատագիրը որոշված է։ Թուրքերը ինչ արեցին հայերին, 10 անգամ ավելի շատը ստանում են, և նրանց ճուտ Ադրբեջանն էլ մոխրանալու է իր պաշտպան Թուրքիայի ետևից, և Թուրքիայի ստրուկ Ադրբեջանը եւս չգիտի իր ներսում կրակը հանգցնի, գնա Էրդողանին օգնի, թե սահմանին լարվածություն մտցնի, որպեսզի բանակցությունները վարվեն իր ցանկացած պահանջներով։ Հրդեհների հետևանքով Թուրքիան կորցրեց մեծ տնտեսություն, զբոսաշրջիկները նախ փախան, այրվեց ու ոչնչացվեց Թուրքիայում հայտնի հյուրանոցներ, պահեստներ, նաև ռազմական օբյեկտներ, ինչ ընկել է հրդեհի տակ, ոչինչ փրկել չի հաջողվել և իրավիճակը այնքան լարված է եղել Թուրքիայում, որ Էրդողանը հայտարարել է, որ ինքը այլևս չի կարողանում տիրապետել իրավիճակին, ինչ կլինի թող լինի, ինքը ընդունել է, որ դա իրականում պատիժ է, եթե լիներ ինչ-որ մի բան դրա դեմ առնելու, իրենք կկարողանային անել, որովհետև ունեն հզոր տնտեսություն, կապեր երկրների հետ և կարող էին մի քանի երկրով օգնեն Թուրքիային, հրդեհը մարվեր։ Մի քանի երկիր օգնում են, բայց հրդեհը ավելի է շատանում, նրանք իրենց արցակած ջուրը հենց օդում գոլոշիացնում են և իրենց աչքի առջև տեսնում են, թե ինչպիսի իրավիճակ է տիրում, անհնարին է ուղղակի հրդեհի դեմը առնել։ Փոթորիկներն էլ մի կողմից Թուրքիան այլևս չունի հույս վերականգնվելու, պետք է Թուրքիային վերականգնվելու համար 5-ից 10 տարի, ինչը բավականին մեծ ժամանակ է, եթե իհարկե այդ տարիների ընթացքում եւս մեկ աղետ Թուրքիային չայցելի, բայց նաեւ երևում է, որ հենց այս աղետը Թուրքիայի վերջին շունչը փչելու համար է կազմակերպվել, եւ տարածված տեղեկությունների համաձայն Թուրքիայի իշխանությունները ամբողջությամբ գրեթե լքել են Թուրքիայի սահմանները իրենց անվտանգությունը ապահովելու համար, կան տուժած քաղաքացիներ 100,000-ավորներով, որոնք հաստատ էս մարդկանց ետևից գալու են և իրենց խնդիրներն են ներկայացնելու, թուրքական իշխանությունները խնդիրը լուծելու համար որևէ առաջարկ չունեն, որևէ գործնեություն չեն ծավալում դրա համար, և միակ տարբերակը Էրդողանի թիմի համար առաջիկա ամիսներին Թուրքիայից փախչելն է, նախ և առաջ հրդեհից խուսափելու համար և հետո նման իրավիճակներում չհայտնվել Pelo Amar. Եվ այսպես ուշադրություն, առաջին կարևորագույն տեղեկատվությունը ներկայացնում ենք Թուրքիայից։ Վերջ, Թուրքիան արդեն մոխրացած է, կործանվել է Թուրքիայի 5 շրջան, մի շարք շրջաններ կործանման եզրին են, որոշներն էլ դեռևս նորեն սկսել հրդեհվել։ Իրավիճակը սարսափելի է, Թուրքիան կործրել է քաղաքներ, գյուղեր, որոնք վերածվել են մոխրակույտի։ Հրդեհները դեռ չմարած, թուրքական լրատվականները հաղորդեցին այն մասին, որ Թուրքիայի շրջաններից մեկում երկնքից հրե երկնաքար է ընկել և ավելի է թեժացրել հրդեհը, դառնալով փրկարարների մահվան պատճառ, և այլով կարող է պնդել, որ սա աստծո պատիժը չէ թուրքերին։ Այսօր առավոտյան էլ Թուրքիայում տեղի է ունեցել 6 բալանոց երկրաշարժ, Թուրքիայի ոչնչացման ժամն է եկել։ Էրդողանը 5 շրջան հայտարարել է, որպես աղետի գոտի Թուրքիային օգնության են հասել Ռուսաստանի Դաշնությունը, Ուկրաինան և Ադրբեջանը։
Ադրբեջանը։ Նրանք Թուրքիային տրամադրել են հրշեջ, ինքնաթիռներ, ուղաթիռներ, բայց միևնույնը կրակի գոտին չի հանդարտվում, այլ ավելի է մեծանում և առեղծվածային էր նաև հրե երկնաքարը, որը ընկավ Թուրքիայի գլխին։ Հազարավոր ընտանիքներ մնացել են անտուն հրդեհի պատճառով, հարյուրավոր բնակավայրեր այլևս գոյություն չունեն, սա մի մեծ պատերազմի դաշտից էլ ավելի է։ Պատերազմը կարելի է կանխել բանակցություններով, իսկ բնության հետ բանակցել չի հաջողվի։ Թուրքերին չի ներում հայկական և հունական հողերը, որտեղ իրենք տեղակայվել և ստեղծել են Թուրքիա կոչված ահաբեկչական պետությունը։ Հիմնականում հենց այդ շրջաններն էլ գտնվում են հրդեհի տակ։ Հայաստանին մոտ Ադանայի շրջանը ևս 5 աղետի գոտիների մեջ է մտնում։ Էրդողան հայտարարել է, որ արտակարգ դրություն է մտցնում և փորձում են ամեն ինչ անել, որպեսզի հրդեհը մարեն, մարդկանց էլ բերեն բնականոն կյանք։ Բնականոն կյանք այլևս Թուրքիայում չի լինի մոտակա մի քանի տարի։ Սա այն էր, ինչ որ թուրքերը պետք է սպասեին։ Լեռնային Ղարաբաղում մարդկանց ողջ-ողջ այրելով ֆոսֆորային հրթիռներով թուրքերը չէին մտածում, որ կյանքը իրականում հայելի է։ Եվ պետք է հասկանալ մի բան, որ այսօր մեր դեմ կռվում է իրականում մեծ Թուրքիան, այլ ոչ թե Ադրբեջանը։ Առանց Թուրքիայի Ադրբեջանը ուղղակի ոչինչ է։ Առանց Էրդողանի հրահանգների Ալիևը ոչինչ ձեռնարկել չի կարող։ Դրա համար պետք է հասկանանք, որ մենք գործ ունենք Թուրքիայի հետ։ Մեր դեմ կռվում է Թուրքիան։ Լեռնային Ղարաբաղի պատերազմի համար մեղավորներ մի փտրեք, քանի որ Լեռնային Ղարաբաղում այս ժողովրդի դեմ մարտի էին դուրս եկել թուրքական պետությունները, ահաբեկչական խմբավորումները, և այս ամեն ինչն էլ դեռ բավական չէր, ՆԱՏՕ-ից մեծ աջակցություն կար այդ ամեն ինչին։ Այսօր ստանում են պատասխանը, ստանում են այնքանով, որ մոխիր են դառնալու ծովափնյա քաղաքներից սկսած մինչև երկրի ամենախորքեր, ընդանում է հրդեհ, ամեն վարկյան ամենտեղ հրդեհ է բռնկվում, ուղղակի չեն հասկանում, թե ինչից է։ Մտածում են, որ իրենց անիծել են, Էրդողանն էլ ասում է, որ սա դավաճանություն կարող է լինել, և ասում է, որ սա ինչ-որ մեկն է կազմակերպել, ինչ-որ ուժեր ընդդեմ Թուրքիայի։ Մասնավորապես ուզում են ասել, որ հրդական խմբավորումների մատը խառն է այս գործում։ Թուրքիայի հրդեհների միակ մեղավորը դա Էրդողանն է, նա հրեշ է, որը նաև ստանում է պատիժ։ Հրդեհից հետո հազարավոր ընտանիքներ կմնան դրսում, այլևս Թուրքիան չի ունենա մեծ անտառներ, բնության մեծ մասը ոչնչացվեց, ցավոք սրտի, բայց մի բանով մեր սիրտը կարող է հովանալ, Էրդողան տեսնում է, թե ինչպես է կորցնում իր երկիրը առանց պատերազմի, և ամենադաժանը նա է, որ բնությանը ինքը չի կարողանում թելադրել։